Բայլիզ մեր շացի էլի հեռուստադիտողներ, մեծ սիրով մենք այսօր սկսում ենք մեր եթերը, եթերում ես Ռենա Ռուստամյանը, Անահիտ Կիրակոսյանը, 21 TV, օրդ բարի։ Լավ օր ու լավ տրամադրություն փորձենք այսօր ապահովել ձեզ, ամենակարևորը խաղաղություն թող լինի, իսկ մենք կփորձենք օրվա ճիշտ սկիզբը հայտարարել մեր եթերից։ Իսկ օրվա ճիշտ սկիզբը նաև կարևոր է, երբ լավ երաժշտությամբ է հագեցած, այնպես որ առաջարկում ենք այս պահին լավ ելևէջներով սկսել մեր օրը։ Անպայման։ Երաժշտական թերապիան ապահովեցինք, հետևենք նաև առողջությանը։ Ի դեպ, հաճախ գնացեք բժիշկի մոտ, հաճախ փորձեք պրոֆիլակտիկ կերպով անցնել բոլոր ստուգումները, որովհետև մենք սիրում ենք հայկական տարբերակը, մինչև դանակը ոսկորին չհասնի, չենք դիմում, բայց դա շատ սխալ է, միշտ պրոֆիլակտիկը շատ ավելի է օգնում, որովհետև ցանկացած խնդրին լուծում կարելի է գտնել, եթե ի սկզբան է հասկիզբը արմատներից կարողանանք հայտնաբերել ու երբ այդ ամենը դեռ չի հասել ծայրահեղության։ Առավելևս մեր օրերում, երբ որ շատ են մտածմունքները այլ բաների մասին եւ մենք առողջության մասին մտածում ենք ամենավերջում, մի թողեք ամենավերջում, իսկ եթե բժշկի գնալու ժամանակը իրոք չունեք, ապա կարող եք հետևել բժշկի խորհուրդներին հենց մեր հենց այս պահին մեր եթերում։ Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, այսօր խոսենք սեխի մասին, դինյա Ռուտերյան։ Հին աշխարհի իմաստուններն ասում են, եթե մարդի ստամոքսը լցնում է սեխով, ապա լցնում է լույսով, այսինքն այնքան շատ են սեխի օգտակար հատկությունները, որ կարծես թե օրգանիզմը լուսավորում է, եւ ասում են, որ իբր հրեշտակները սեխը բերել են դրախտից եւ որպես տվել նվեր տվել են մարդկությանը նրա հրաշալի բուրմունքի եւ համի շնորի։ Հարգելի բարեկամներ, սեխը չափազանց կարևոր նշանակություն ունի օրգանիզմի համար որպես բուժամիջոց, այսպես ասած, կազդուրում է օրգանիզմը, բարձրացնում է օրգանիզմի դիմադրողականությունը, ունի մի զամուղ, լեղամուղ, քարամուղ, քրտնամուղ, ցավը հանգստացնող, վերքը ամոքող խորխաբեր հատկություններ։ Սեխը պարունակում է մեծ քանակությամբ այնպիսի նյութեր, որոնք օրգանիզմում շատացնում են ուրախացնող հորմոնը, այսինքն սերոտոնինը, հատկապես դա վերաբերում է տղամարդկանց, որովհետև բարձանում է, այսպես ասած, տղամարդու առնականությունը, նրա ֆիզիկական տվյալները որպես ուժի։ Սեխը պարունակում է նաև մեծ քանակությամբ սիլիցիում, սիլիցիումը դա կյանքի տարրն է, որը նպաստում է օրգանիզմում նյութափոխանակության, ջրաղային փոխանակության կարգավորմանը, այն պարունակում է նաև մեծ քանակությամբ ցինկ, իսկ ցինկը շատ կարևոր է սերմն արտադրությունը շատացնելու և նրա որակը բարձրացնելու համար, հատկապես դա վերաբերում է սեխի սերմերին, եթե օրվա ընթացքում մարդը ծամի, թարմ, սեխի, սերմերը 2-ից 5 գրամ պարզապես ծամի, ապա նրա այդ ֆիզիկական առնական տվյալները շատ ավելի բարձր կլինեն, այսինքն խոսքը վերաբերում է իմպոտենցիայով տառապող հիվանդներին, ինչու՞ չէ նաև մյուսներին։ Սեխը ունի, սեխը հզոր մի զամուխ հատկություն, մի զամուխ հատկության շնորհիվ այն օրգանիզմից դուրս է հանում հեղուկները մեծ քանակությամբ, այտուցային հեղուկները, որոնք լինում են սրտային, երիկամային և լիարդային այտուցների ժամանակ։ Սեխի կեղևում պարունակում է մեծ քանակությամբ վիտամիններ, հետևաբար այն ունի կոսմետիկ նշանակություն, եթե դուք սեխի կեղևը աղաղ խառնեք քիչ ալյուրի հետ եւ լավաշի պես փռեք արևի տակ չորացնեք կամ ջեռոցում, ապա այն կտրտելով հետագայում թրջում եք եւ դնում եք դիմակ, որը երեսին մաշկին տալիս է փայլ, առանձնականություն, պայծառություն, լավացնում է այրան շրջանառությունը եւ վերացնում է մանր կանճիռները։
Սեխի սերմը ունի կարևոր նշանակություն, այն հատկապես մեծ նշանակությունի երիկամային հիվանդությունների ժամանակ միզապարկի երիկամների դեմ միզապարկից հեռացնում է քարերը, մաքրում է երիկամները, մաքրում է նաև աղեստամոքսային համակարգը, պարունակելու մեծ քանակության ցինկ, այն բարձրացնում է սեռական կարողությունը. Սեխի շփոթ պատրաստելուց հետո այն կարող է դա դիմակի ձևով նույնպես դնել այդ պատղամիսը դեմքի վրա, 10-15 րոպե թողելուց հետո կարող եք լվանալ սառը ջրով և կստանաք հրաշալի արդյունք։ Սեխը ունի հակաբորբոքիչ հատկություն, այն դնում են նաև վերքերի, չբուժվող վերքերի, խոցերի վրա և արագորեն այն մաքրում է թարախից։ Հարգելի բարեկամներ, այսօր ես ցույց կտամ իմ գիրքը, որը կոչվում է Ալկամա, այն պարունակում է 170 տեսակ հիվանդություններ, ունի իր քառալեզու բառարանը, հետևում հայերեն, ռուսերեն, անգլերեն, լատիներեն այս բառարանը, որով հեշտությամբ կարող եք օգտվել, ունի իր պատկերասրահը, այսինքն գունավոր նկարները, բոլոր այն բույսերը, որոնք օգտագործված են գրքում, դեղատոմսերում, տակը գրված է երեք լեզով, հայերեն, ռուսերեն և լատիներեն, այնպես որ հեշտությամբ կարող եք օգտվել այս գրքից. Ունենք նաև բժշկարան գիրքը, որը հրատարակվել է մի 2-3 ամիս առաջ, ևս հրատարակվեց, այսինքն այս տարվա սկզբին հրատարակվել է 6 անգամ և ունի մեծ պահանջարկ, այստեղ գրված է 90 հիվանդության մասին, հիվանդությունները գրված են ավելի ընդարձակ, նրանց կլինիկական հատկություններով, նշաններով և այլը, ունի իր գունավոր ատլասը բույսերի և քառալեզու բառարան հետևում։ Դուք հեշտությամբ կարող եք ձեռք բերել այս գրքերը, ցանկության դեպքում կարող եք զանգել ինձ, իմ համարով, իմ համարը կգրվի մոնիտորի վրա և դուք կարող եք զանգել։ Խնդրում եմ զանգեք, մի գրեք, ես գրածներին չեմ պատասխանում, ձեզ առողջություն եմ ցանկանում, մի շնոր հանդիպում։Շնորհակալություն բոլոր բժիշկներին, որտեղ բժիշկների աշխատանքը անգնահատելի է և շատ շնորհակալ ենք, որ իրենք շատ այսպես աչալուրջ են բոլոր հիվանդների նկատմամբ և բոլորի հանդեպ փորձում են օրվա յուրաքանչյուր պահի ժամանակ գտնել և պատասխանել բոլոր հարցերին։ Իսկ մեր կյանքում կան հոգևոր բժիշկներ, ովքեր կարողանում են մեր կյանքի տարբեր էտապների ընթացքում տակնու վրա անել մեր աշխարը ու շատ բաներ փոխել։ Իմ կյանքում ես ունեցել եմ, պատիվ եմ ունեցել շփվելու, առնչվելու վարպետիս հետ, ով եղել է Սոս Սարգսյանը։ Այո, հիանալի մարդ, որովհետև ես հիշում եմ ինստիտուտում, երբ որ ինքը քայլում էր միջանցքում, իսկ մեր տարիներին նա ռեկտորն էր ինստիտուտի։ Դա արդեն փշաքաղեցնող էր, արդեն զգաստություն էր։ Մեր կին այսպես ծալած, շատ լուրջ, խորը մտքերով քայլում էր և հենց անցնում էր մեր առջևով, մենք պապանձվում էինք, չենք նույնիսկ խոսելու ունակություն ենք, չգիտեմ ինչից է այդ մագիան, որտեղից էր գալիս, բայց ես տպավորություն որ իմաստություն է անցնում քո դիմացով։ Վարպետի թողած ժառանգությունը անգնահատելի է և վարպետի խաղացած դերերը պարզապես մեր ոսկեդարանի լավագույններն են։ Եվ մենք իսկապես այսպես այն երջանիկներից ենք, ով կարողացել ենք իրեն անձամբ տեսնել, ճանաչել, առնչվել, լսել նրա կարևոր ու իմաստուն խոսքերը և այդ խորհուրդներով ու խոսքերով շարունակել մեր կյանքը։ Այո, այսօր նաև իհարկե Արթուր Ռեմբոյի ծննդյանօրն է, ֆրանսիացի գրող բանաստեղծ, նաև ասում են Աբրամովիչի ծննդյանօրն է, հա՞։ Ասում են, կուզես տաղանդավոր լինես ինչպես Սոս Սարգսյանը և հարուստ ինչպես Աբրամովիչը։ Շատ հետաքրքիր հարցում ես անում, կուզեմ քեզ համար հորինեմ, արևի փոխարեն մեծ ավելի Սուրեն ջան, այս բարակայում այսպես կպատասխանեմ։ Կամ շատ դիզայներական մոտեցում, ինչպես Քևին Կլայն, որտեվ այսօր նաև Քևին Կլայնի ծննդյանօրն է։ Շատ հետաքրքիր ու տաղանդավոր մարդիկ։ Բազմաժանրեր այսօրվա հոբելյարները և երաժշտություն ևս մեկ հատ այս պահին մեր եթերում ու արդեն տաղավարում կողջունենք մեր հյուրին։ Գնացինք։
De ինչ մեր շատ էլի հերոստատողներ, ինչպես եւ խոստացել էինք այսօր ունենալու ենք շատ հետաքրքիր հյուր եւ զրեցելու ենք արվեստից, արվեստի ոլորտում նորություններից, սիրով այս պայն ներկայացնենք։ Ասենք որ տանիքներում կատարում են ոչ միայն արվեստի դիմավորելը կամ մայրամուտը ճանապարհելը, նաեւ այնտեղ լինում են հետաքրքիր իրադարձումներ, հրաշալի ներկայացումներ, այսօր թատրոն տանիքի Մեզ հյուր են եկել, դեպես որ մենք ներկայացնենք մեր հյուրին։ Մեզ հյուր է եկել մի չքնաղ դերասանուհի, Ռիփսի Մենա Հապետյան, ում հետ կզրուցենք նորություններից բարի լույս։ Բարի լույս, շատ լավ։ Նախ ասեմ, որ չեմ կարող թաքցնել իմ հիացմունքը ձեր դերակատարման հետ կապված Կարմենի, որովհետև այսպես Հուշենք հեռուստադիտողին, ովքեր չեն դիտել, կարող եք գնալ դիտել Կարմենը, Փայլուն Կարմենի դերակատարուհի, և այո, իսկապես հիացած ենք։ Այո, շատ լավ, այսպես որ ապրենք։ Ոնց հայտնվեցին թատրոն տանիքում։ Ես հայտնվել եմ 18 թվականին, իսկ թատրոն տանիքումը սկսել էր իր գործունեությունը 16 թվականից, երբ որ առաջին անգամ հանձնեցին ներկայացում, Մխիթար Դանիելյանը այդ միտքը իր մոտ ծագեց եւ շողերի հետ Խաչատրյան նրանք ներկայացում խաղացին տանիքում դիպլոմային ներկայացման համար։ Հաջորդ տարի արդեն հասկացան, որ ուզում են ոչ միայն մի ներկայացում խաղան, այլ առհասարակ թատրոն ստեղծեն տանիքում, եւ այդպես 17 թվականից արդեն ներկայացումներ սկսեցին ավելանալ, ռեժիսորներ են արդեն հրավիրվում եւ դերասանական մեծ խումբ կա եւ այսպես աշխատում են տանիքում։ Այն որ երեքու անտանիքում ձեզ կարելի է տեսնել, դա հասկացանք, իսկ ինչպես են սկսում ձեր առավոտները եւ վաղ եք արթնանում արդյոք թե ոչ։ Եվ որ ստիպված եմ վաղ եմ արթնանում, բայց իմ կամքով չէ, այդպես։ Ու հետաքրքիր բան է, երբ խոսում ենք տանիքի տանիքցիների հետ։ Տանիքի մասին, տանիքի ընտանիքի մասին։ Հասկանում ենք, որ երբեմն մոռանում ենք հիանալ այդ տեսարանով։ Միշտ ասում ենք։ Քաղաքի աղմուկը, մայրամուտը խանգարում է, բայց մենք արդեն սովորել ենք այդ ամեն ինչի հետ, ինչպես ասեմ, համակերպվել եւ խաղալ։ Արդեն սարքել դա մի մասնիկ մեր ներկայացման։ Դու նաեւ Ստանիսլավսկի թատրոնի դերասանուհի ես, այ հենց դա, այդ փոփոխությունները դժվար չեն, որովհետեւ այնտեղ շատ այսպես հստակ բեմ է, վարակույր է, խաղ ռուսերենով, այստեղ չկա վարակույր, ամեն ինչ բաց է, ոչինչ չկա։ Երևի բարդ չի եղել ինձ համար, որովհետև նոր էի ավարտել եւ ռուսական թատրոն է ընդունվել, հետո զուգահեռ սկսեցի տանիքում խաղալ եւ պատրաստ էի այդ ամեն ինչ փորձել, բայց շատ հետաքրքիր է, որովհետև ռուսերեն, երբ ռուսերեն ես խաղում, նույնիսկ ձայնդ է ուրիշ ինտոնացիա ստանում, ուրիշ երանգ, որովհետև լեզուն փոխում է, ուրիշ մեղեդի ունի, իսկ հայերենով ամբողջովին ուրիշ կերպարն է։ Այսինքն քեզ համար խոսքը բարիեր չի բացարձակ հայերեն թե ռուսերեն։ Հիմա արդեն չէ։ Ավարտել էի ռուսական կուրս, ռուսական կրթություն ունեի եւ տանիքն է սովորեցրել ինձ հայերեն խաղալ։ Այնպես որ այդ ռիսկի դիմեցի, որովհետև երբեք չի խաղացել հայերեն բեմում, որովհետև երբ որ խառնվես եւ ոչինչ տեքստը մտքից թռնի, ես շատ էի հուզվում այդ առումով, բայց լավ է, սովորել եմ եւ արդեն հստակ, նորմալ հստակ խաղում եմ։ Կարմեն, շատ հետաքրքիր, շատ կրկոտ, որովհետև Կարմեն ինքը եթե գիրք չեղավ, հա, այդտեղ արդեն բացակայում է կերպարի բնութագիրը։ Ձեր պարագայում այդ ամենը կար, ինչը շատ լավ էր։ Իսկ այսինքն այս 2000 տարիքում Կարմեն խաղալը ինչ էր ձեզ համար, կերպար, որը արդեն բազմիցս ունի իր նկարագիրը եւ հանդիսատեսը գալիս է կոնկրետ կերպար տեսնելու, արդյոք դա ձեզ համար վտանգավոր չէր, վախենալու չէր։ Հետաքրքիր էր, շատ հետաքրքիր եւ ռիսկային էր, իհարկե ինքը շատ իր ետևից տանող դեր է այն առումով, որ դու երբեք չես կարողանում հասնել։ Մինչև հիմա ես դեռ մտածում եմ, իսկ ինչ է անում նա, ինչ կարող է ավելանել, ինչպեսին կարող է լինել, որովհետև սահմաններ չկան։ Եվ ես Կարմենին այսպես համեմատական եմ տանում բնության աղետների եւ առհասարակ բնության հետ։ Նա կարող է զեփյուր լինել եւ կարող է փոթորիկ լինել
Եվ երբեք նույնիսկ ես, որ այդ կերպարին այդքան խաղացել ենք, վերլուծել ենք, նույնիսկ ես չեմ հասկանում, որ պահին ինչ կարող է անել. Ու դա այնքան հետաքրքիր է, որ այդ կերպարը քեզ տալիս է հնարավորություն անընդհատ զարգանալ իր հետ. Հինգերորդ եղանակ է, որտեղ կան տարբերակ եղանակները։ Տես, հիմա շատ շատերը, երբ սովորում են դեռ թատերական ինստիտուտում, ձգտում են երևալ հեռուստատեսությունում, մտնել հեռուստանովելներ և ինչու ոչ առաջին նպատակը դառնալ հայտնի։ Ինչն է քեզ բերել ասպարես, և ես չեմ նկատել երբևէ քեզ որևէ հեռուստանովելում, սա սկզբունք է, որ դու ընդունել ես քեզ համար, թե պարզապես դեռ հարմար դեր կամ առաջարկ չի եղել։ Չէ, սկզբունք չի, պարզապես ես փորձում եմ իմ գործ անել լավ և համենայն դեպս փորձում եմ ինձ շատ օբյեկտիվ նայել, հնարավորինս չափ իհարկե, և երևի թե գիտակցում եմ, որ այստեղ ես դեռ այդ պաշարը կամ այդ փորձը չունեմ, որպեսզի լավ երևամ այս ինչ-որ տեղ. Առաջարկներ եղել են, այսինքն առաջարկ չէ, կաստինգ եմ գնացել, մասնակցել եմ, երբեմն անցել եմ, երբեմն չեմ անցել, բայց դա դեռ չի եղել, որ էկրաններին ինձ հեռուստանովելում տեսնեն, բայց չեմ էլ բացառում դա, չգիտեմ, բայց նկարվել եմ այնպիսի սերիալներում, որոնք սահմանափակ սերիալներ ունեն, փորձում եմ նկարահանման այդպես, բայց այդ ճանաչումը, այնքան հաճելի է, երբ որ թատրոնից են քեզ ճանաչում, երևի դա, որովհետև միշտ չեմ, ասում ենք, որ թատրոնը մի քիչ են գալիս կամ ինչ-որ բան, բայց չգիտեմ, շատ հաճելի է։ Հետո թատրոնում տեսնում են կերպար, չեն տեսնում դերասանին, տեսնում են կերպար, որովհետև որ դերասանը դուրս է գալիս արդեն գրիմը մաքրած, հագուստը փոխած, արդեն դառնում է անճանաչելի, երևի դրա մեջ է նաև այդ մագիան, հա, ինչպես ասում են։ Ես առաջարկում եմ մեր զրույցը ընդմիջ են երաշտությամբ, և քանի որ անհետ Կարմենից խոսեցինք ու փայլուն դերակատարումից, իմ ամենասիրելի հատված այդ ամբողջ Կարմեն օպերայում Հաբաներան է, հա, որտեղ որ շքեղ նաև այդ հատված օգտագործված է ներկայացման մեջ, անպայման դիտեք, արի խնդրենք մեր ռեժիսորին, ընտրի Հաբաներայի ժամանակակից տարբերակներից մեկը և այս պահին տա մեր հեռուստատողին։ Միասին վայելենք, ինչպես Սուրենը նշեց, Կարմենից հատված։ Նման երաժշտությունից հետո հաստատ բոլորի մոտ արթնացավ այդ պայքարի և սխրանքներ գործելու ցանկությունը, չէ՞։ Այո, անշուշտ, գիրքս էր, ներդաշնակություն, բայց Կարմենով չի ավարտվում այնտեղի խաղացանկը, որովհետև թատրոն տանիքում ունի շատ ընդլայնված խաղացանկ։ Խոսենք նորություններից։ Սպասում է շատ հետաքրքիր ներկայացում, նոր դերակատարներ կան տանիքում և հանդիսատեսը կտեսնի նոր դեմքեր, ինչը որ միշտ է տեսնում ամեն ներկայացման հետ, նոր մարդիկ են գալիս թատրոն։ Այսպես, բեմադրել է Ռաֆայել Գրիգորյանը, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, և սա էլ վկայում է, որ տանիքում իհարկե երիտասարդները սկսել են, բայց վարակել են բոլորին այդ գաղափարով, այնպես որ կարծում եմ շատ հետաքրքիր գործ է ստացվել։ Ինչ է, սյուժեին կարող ենք գոնե մի քիչ հասկանալ, իհարկե, ինչի մասին է։ Սիրո մասին է, տանիքը միշտ սիրո մասին է, սիրո տարբեր դրսևորումների։ Իսկ մի փոքր հենց քո կերպարից խոսենք, ինչպիսի կերպար է։ Ես այդտեղ չկամ, ես այդ ներկայացման մեջ չկամ, այո։ Հետաքրքիր կապվածություն կա մեկը մյուսի հանդեպ, ու էական չէ, կան ներկայացման մեջ, թե չկան, դա համարում են իրենց տանիքի պրեմիերա, սա վառ ապացույցն է, նայեք ինչ ժպիտով ուրախությամբ խոսում պրեմիերայից, ես չկամ այնտեղ։ Խոսքի մեջ նշեցիք, որ այս ներկայացումով նոր մարդիկ են ավերանում, ինձ հետաքրքիր է ընդհանրապես տանիքում ինչպես է կառուցված այդ սխեման, հա, կան դերասաններ, որոնք այնտեղից են, թե հրավիրովի են միշտ։ Ամեն ներկայացման հետ մի նոր մարդ գոնե ավելանում է, ես իհարկե իրավասու չեմ խոսել, բայց ինչքան գիտեմ, այսպես է համակարգը, հրավիրվում է ռեժիսոր կամ ռեժիսորն է առաջարկում, քննարկում է ներկայացումը և շողակաթը ներկայացնում է թատրոնում արդեն խաղացած դերասաններին, ասում է սա մեր դերասաններն են, և դուք ազատ եք ընտրել ըստ կերպարի։ Եվ երևի թե ներկայացումները ստացվում են լավ, նաև այն հաշվի առնելով, որ ըստ կերպարի է դերասանը ընտրվում,
Այսինքն ստիպված չեն ինչ-որ մեկին վերցնել, այդ ազատությունը ցտում է լավ է, շատ լավ է, անշուշտ։ Հիանալի է։ Ինչի համար էի հարցնում։ Ես գիտեմ ինչի համար է։ Ուզում ասի, եթե casting լինելու է, Ռուսի մեջան, դու արդեն մեզ ճանաչում ես։ Բայց ոնց հասկանում եմ, այդ վերևներում ռեժիսորներն են, այսինքն ռեժիսորին պետք է ասել casting արա, որ նոր տանք, իսկ ռեժիսորն է, սովորաբար շատ հստակ գիտեն իրենք ում են ուզում որ դերի վրա, ճիշտ է։ Ես առաջարկում եմ ներզրույցը ընդմիջեն գովազդով, որտեվ գովազդի պահը միշտ կարևոր է հեռուստական տեսություններում, այնպես որ գովազդ, դուք շատ հեռու մի գնացիք։ Հատուկ վերևներին պետք չի ասել գովազդի համար, պարզապես վայելենք։ Իպսիմ է, թատրոն տանիքը դա արդեն դարձել է ընտանիք, հա, և ընտեղ կան ներկայացումներ, ընտեղ կան ռեժիսորներ հրավիրովի, ընտեղ կա ադմինիստրատիվ կազմ, թատրոն տանիքը տանիքում է, մի վայր, որտեղ անսովոր, որտեղ չկան կուլիսներ, չկա վարակուր, չկա երևի թե հանդերցատեղի, հա, որ գրիմյորկա ասվածը։ Մի ընդհանուր գրիմյորկա է։ Եվ հետո ես տեսա, որ ներկայացումից հետո դերասանները հանդիսատեսի հետ շփման մեջ են, հագուստով, կերպարով, սա ինչպիսի արձագանք է տալիս եկող հանդիսատեսի կողմից։ Ես դերասան եմ, ինձ համար սա նորմալ է, բայց կան մարդիկ, ովքեր կարող են մի տեսակ, ով ես ինչա դերասանները նոր ընտեղ էին, հիմա այստեղ մասին խոսում։ Դրական սովորություն է, թե ոչ։ Կարծում եմ, այո, դրական է, դե իհարկե երևի կգտնվի հանդիսատես, որին դուր չի գա այդ ֆորմատը կամ չի հավանի, բայց մեծամասնությունը շատ դրական և նույնիսկ մենք միշտ մնում ենք այն ներկայացումից հետո, այսպես շփվում ենք հանդիսատեսի հետ, որը թատրոնում այդքան հաճախ չես հանդիպի, այո, ընդունված չի, և մենք տեսնում ենք, որ այո, այդ շփման կարիքը մենք էլ ունենք, որպեսզի հենց առաջին այդ էմոցիաները հասկանանք հանդիսատեսի, լավ է ընթացել ներկայացումը թե ոչ, կամ ինչ ենք փոխանցում հանդիսատեսին, և նաև նրանք էլ են հետաքրքրված դերասանի հետ անմիջապես մեկ րոպե հետո տեսնել, թե ինչպես է նա բեմից դուրս եկել և ինչպիսին է այդ փոխակերպման ընթացքում, երբ որ նա արդեն գալիս է սովորական կյանք, այո։ Երբ մենք թատերարվեստից հյուր ենք ունենում առհասարակ, ես միշտ այս հարցը հնչեցնում եմ, խոսում ենք դրական կողմերից, իսկ որոնք են այսօր բացասական կողմերը և ինչն է քեզ նյարդայնացնում, ասպարեզում կամ չի գոհացնում կամ կուզենայիր փոխել առհասարակ գլոբալ։ Առհասարակ երևի դա մի փոքր լուրջ խոսակցություն է, որին պատրաստ չէի, ինչն է, որովհետև պետք է շատ տարբեր անկյուններից նայես, թե ինչ քեզ չի գոհացնում։ Կոնկրետ այնինչ ինձ չի գոհացնում, ես փորձում եմ իմ ինձնով դա ուղղել, որովհետև այն բաները, ինչ կարող ես հարցերը բարձրացնել պետական թատրոնի առջև, դու շատ բարդ և երկար ճանապարհ է, որը չես կարող փոխել, և դու պետք այդ խաղի կանոնները ընդունես և անես քո լավագույնը այնտեղ, այդ համակարգի մեջ։ Այնինչ քեզնից է կախված անես։ Չնայած որ ես շատ սիրով եմ գնում ռուսական թատրոն, որովհետև ռուսական թատրոնը այդ բաց դռները պահում է, որպեսզի ռեժիսորներ գան, նոր ներկայացումներ լինեն, տարբեր ոճերի։ Այո, և երևի թե այն ինչ չեմ գտնում ես պետական թատրոնում, ես գտնում եմ տանիքում, այդ ազատությունը, այդ խենթությունը, չնայած որ տանիքում է շատ բարդ, որովհետև այդտեղ ոչ մի հովանավորություն չկա, ոչինչ չկա, և մենք մեր գործով ենք ստեղծում մեր հաջորդ գործը, թե ինչքան արդար մենք կլինենք այս ներկայացման մեջ, դա բերելու է հանդիսատես, որից գալու է ֆինանս, որ կարողանաք նաև այլ գործանեք, կարելի ասել սա զուտ թատերասերների մի ենտուզիաստների ավելի շատ հավաքվել ընտանիք է, որտեղ դուք ուզում եք անել լավ գործ։ Արդեն կարող եմ ասել, որ ոչ, միայն ենտուզիազմի հիման վրա չի, սկզբում այո այդպես էր, այդ գաղափարին պետք էր հավատալ, այդ գաղափարին պետք էր կուրորեն գնալ, այսպես առանց ոչինչ իմանալու, նույնիսկ առաջին ներկայացումները նրանք չգիտեն կվաճառվի թե ոչ, և միշտ Վիլենն է Սարգսյան պատմում, որ երբ դուրս եկա և ամբողջ դահլիճը վաճառված էր, անսպասելի էր։ Եվ հիմա, այո, մենք շատ բուրը նամար ունեցանք, ունենք երկու հարթակ, բացօթյա
Եվ փակ, տանիքի տակ, տանիքում ամբողջ քաղաքը երևում էր, բայց փակ էր։ Եվ sold out-ներ էին, վաճառքը կար, այնպես որ չկար, բոլոր տոմսերը վաճառված էին, դա շատ լավ էր։ Ու դա այն արդյունքն է, որ Բորին այսօր հավատացիք ու ասացիք, ապեք, շնորհավորում ենք ձեզ։ Դուք հավատում եք տանիքի սկզբում այդպես է, դուր ենք ձեզ, իսկ դուք հավատում եք տանիքի վկաներն են։ Իսկ հիմա արդեն մեզ մոտ տանիք գալիս են այդ ամենը տեսնելով և հավատում։ Եթե այն ժամանակ տանիքցիներն էին փնտրում հանդիսատեսին, հիմա հանդիսատեսն է արդեն փնտրում տանիքի ներկայացումները, դա շատ լավ է։ Իպսի մետ դու որպես դերասանուհի, ինչ դեր կա դեռ, որ այսպես անկատար երազանք է։ Անկատար երազանք, ես երևի բախտավոր դերասանուհի եմ, որովհետև շատ հետաքրքիր դերեր ինձ վստահել են ռեժիսորները, ուզում եմ այդ արդարացրել եմ, ես ուզում եմ, ինչ եմ ուզում, չգիտեմ։ Ինչ ես մտածել այդ ուղությամբ։ Չէ, մտածել եմ, բայց ժամանակի հետ փոփոխվում է, հասկանում եմ, որ արդյոք, բայց երեկ էլ մի լեկցիայի լսում Աննա Կարենինայի մասին, եւ նորից այսպես այդ կայծը մեջս արտնացավ, բայց դա շատ բարդ գործ է եւ կարծում եմ դեռ։ Ես ասեմ, որ այսօր մենք նշեցինք, որ այսօր Ալմոդովարի ծնունդն է, եւ ես նայում եմ քեզ ու մտածում, որ դու Ալմոդովարի կերպարներից մեկը հաստատ կարելի է, դու տիպաժային հենց համապատասխան ես։ Ինչպես որ շնորհակալություն։ Մնում է միայն մեզ մոտ Հայաստանում կինոն հասնի այդ։ Որ Ալմոդովարը գա Հայաստան։ Որպեսի մեր այդ թատրոնի եւ կինոյի ինստիտուտ ավարտած մարդիկ կարողանան նաեւ կինոյում հանդես գալ պատշաճ ձևով։ Լավ բաներից ենք սկսել խոսալ, արի այդպես էլ ավարտենք մեր ուղիցը, քեզ հաջողություններ տանիքցիներին ինքպես։ Ուրախ ենք եւս մեկ անգամ տեսնել Ռիփսիմեին այս ֆորմատի մեջ։ Այո, այո։ Ոչ բեմական, շատ անկեղծ, ազնիվ անմիջական ու համեստ, շատ համեստ, անկեղծ։ Շնորհակալություն քեզ։